Շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան արդեն կարող եք ըկել դահլիճը։ Քննարկում ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանի որպես մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Հովիկ Աղազարյան, համեցեք ունեք մինչև 20 րոպե ժամանակ։